Shaitin, Abi Tapindu, Yakan Tapindu, Yakan Aslan, Veya Dasa, Tapindu, Yakan Aslan, Patan, Burada Tapindu, Yakan Aslan, Veya Dasa, Yakan Aslan, Veya Dasa, Yakan Aslan, Veya Dasa, Սիրելիս, Հայաստանում չկան նաև Արցախյան առաջի պատերազմում զոհված եւ Հայաստանի տարածքում Արցախի տարածքում թաղված ադրբեջանցիների ոսկորները։ Մենք անգամ այդ ոսկորները հիմա 44-օրյա պատերազմից հետո ադրբեջանի ներկայացուցիչի ներկայությամբ իրենք քարտեզներով եկել են, փորել են իրենց ոսկորները տարել են, ինչի մասին է խոսքը։ Այո, 44-օրյա պատերազմից հետո Նայք, երևի վերջից կամ, հարցը ինչքանով են հետևողական ռուսական ջանքերը, սրանք ամբողջովին քաղաքական խնդիրներ են և մեծապես կախված են բանակցային սեղանի շուրջ ձեռք բերված պայմանավորվածություններից, և եթե ինչ-որ պայմանավորվածություններ խախտվում են, մենք դրա մասին ամբողջական տեղեկատվություն դժվար ունենանք, բայց դրա կրող են բանակցողները, և միգուցե նրանք պետք է ահազանգեն։ Եթե չեն ահազանգում, մեր միակ հետևություն այն է, որ Հայաստանի նկատմամբ պայմանավորվածություններ չեն խախտվում, այսինքն այն սցենարը, որով կենսագործվում է բանակցային ձևաչափում ձեռք բերված պայմանավորվածությունները, լրիվ կանխատեսելի և ցանկալի է Հայաստանի իշխանությունների համար։ Եվ այստեղ սուվերեն իրավունքների խնդիր կա, որը իրացնողներ չեն կարող լինել, քաղաքացիները, հասարակական կազմակերպությունները, իրավապանները, այստեղ միակ շահագրգիռ կողմը դա պետությունն է, բայց մենք տեսնում ենք, որ պետությունը կարծես փոխհամաձայնեցված և շատ հարթ համագործակցություն ունի Ադրբեջանի հետ և նաև լեգիտիմացնում է անընդհատ բանակցային այն ձևաչափը, որտեղ հայկական կողմը մեծ հաշվով ստորացված է։ Այդ ձևաչափում հայերի հանդեպ ստանձնած պարտավորությունները չեն կատարվում, բայց այդ չկատարման արդյունքում ոչ թե աղմուկ է բարձրացվում, ոչ թե ներգրավում են նոր խաղացողներ, այլ Հայաստանը շարունակաբար ավելի մեծ զիջումների է գնում և դեռ բարեխղճորեն կատարում է իր պարտավորությունները։ Սա որևէ տրամաբանական բացատրություն չունի, բացատրությունը միայն համաձայնեցվածությունն է, հա։ Սա այդ մասով խավիարային դիվանագիտության հակասելու առումով չեմ կարծում, որ ռեսուրսները ճիշտ են օգտագործվում, ճիշտ հակառակը ես տեսնում եմ, որ նաև ջլատված է Սփյուռքի ռեսուրսը, մինչդեռ այլ երկրներում պաշտոնյաների հետ աշխատանքում հայկական տեսակետները հասցնելու մեջ միշտ մշտապես դոմինանտ դեր են ունեցել Սփյուռքի կառույցները, որոնք եւս պաշտոնյա ձևով ներգրաված չեն հայկական հարցերի քննարկմանը, լուծումներին, մեկուսացված են և հաճախ նաև թիրախավորվում են և այս պայմաններում նրանք եւս չեն կարողանում համակարգված գործունեություն իրականացնել, նաև գիտեք ինչքան ծանր պայմաններում է աշխատում արտաքին գործերի նախարարությունը, ես չէի ասի, որ նաև ինտենսիվ կապ կա գերատեսչություն և դեսպաններ, ավելի շատ
գործընթացը թողնված է անհատների հայեցողությանը եւ եթե պրոֆեսիոնալ սրտացավ կադրեր են, որոնց թվականակը գնալով նվազում է, ապա իրենց հնարավորությունների եւ մտածողության թռիչքի սահմաններում տալիս են լուծումներ, սակայն պետական համակարգում եւ ծրագրավորված քայլեր պարզապես բացակայում են։ Ինչ վերաբերում է առաջին հարցին, ինչու են հիմա խոսում հանցագործությունների մասին, նախ երևի թե կա օբյեկտիվ նախադրյալը նա էր, որ այո, այդ տես նոյեմբերի 16-ի միջադեպով տեսանյութերից շատերը սխալ ազդակներ կամ զգացողություններ առաջացրեցին բոլորիս մոտ, այսինքն կար առերևույթ տպավորություն, որ նրանք շատ հեշտությամբ հանձնվում են ադրբեջանցի զինծառայողներին, տեսանյութը ինքնին մտահոգիչ էր։ Ես կարծում եմ առաջնային ռեակցիա է տեղի ունեցել վարչապետի կողմից, այսինքն շատ խորքային չեն վերլուծվել, ասենք դա ամբողջական դրվագ է, ինչպիսին է եղել նախորդողը, մնացյալ տեսանյութերում մենք ունեցել ենք խծաբերդը, որը լրիվ ուրիշ միջադեպ է եւ այստեղ բոլորս պետք է հասկանանք, որ գերեվարմանը զուգահեռ հանձնվել են շատ լուրջ կերպով խծաբերդը եւ հին թաղերը, որոնք հայկական տարածքներ են եղել, եւ եթե այդ միջադեպով այլ զարգացումներ լինեն, միգուցե մեր իմացության եւ քննարկումների դաշտում կլիներ նաեւ խծաբերդի հանձնման, հողերի հանձնման խնդիրը, կարծում եմ այդ օպերացիան պետք է հնարավորինս լուրջ եւ աննկատելի իրականացնել, իսկ նոյեմբերի 16-ը նման մաններ փերանքներ չունեն։ Կարծում եմ առաջինը հենց դա է, որ ուղղակի տեսնելու վիզուալ առաջնային մակարդակի ռեակցիան է եղել բարձր մակարդակով եւ որը սկսել են կրկնել եւ հետագայում գործադրել իրավապահ մարմինները, բայց անկեղծ ասած ես միտում եմ տեսնում Ալեն Սիմոնյանի մասնակցությամբ տեսանյութի հրապարակայնացման մասով, դա շատ հայտնի տեխնոլոգիա է, որին մասնագետները լավ տիրապետում են, մեր հասարակությունում հիմա կան շատ լուրջ խնդիրներ, որի լուծմանը խնդիրներ, որոնց հակասնելու համար անհրաժեշտ է հանրային աջակցություն, եւ հանրությանը հիմնական խնդրից շեղում են այլ խնդիրների վրա, որպիսի հանրությունից աննկատ կերպով շատ լուրջ հարցեր իրականացվեն, եւ հիմա իսկապես նաեւ Ռուսաստանի Դաշնության հայտարարություններից մենք հասկանում ենք դեմարկացիայի եւ դելիմիտացիայի խնդիրը հասունացել է, որը անխուսափելիորեն ենթադրելու է Հայաստանի միջազգայինորեն ճանաչված սահմանների զիջում հոգու Ադրբեջանի ԽՍՀՄ տարածքների վերականգնման առումով, եւ այստեղ մի կողմից հասարակությունը շեղվում է, եւ երկրորդը լարվածությունն է մեծացվում տարբեր խմբերի միջեւ, վստահ գերիների ընտանիքները սկսելու են հանրային դաշտում պայքարել այն անձանց հետ, ովքեր դեմ են հողերի վերադարձմանը, անգամ այն պարագայում, երբ որ դա լինելու է մարդկային կյանքերի դիմաց, եւ այստեղ կարծում եմ իշխող քաղաքական ուժը փորձելու է նախ հասկանալ տրամադրությունները եւ գտնել իրեն սատարող սոցիալական խումբը, բացառապես քաղաքական նաեւ տեխնոլոգիաների տեսանկյունից եմ մեկնաբանում նաեւ այս հայտարարությունների հրապարակման պահը։ Եվ եկեք չբացառենք ցավոք սրտի, որ իրենց սատարող սոցիալական խմբում այո կարող են լինել նաև ռազմագերիների ծնողներ, եւ կան անհայտ կորածների ծնողներ, զոհվածների ծնողներ։